Ալաբազի դամսակմոբլտա ասոցիացիս աղմասրուլաբալ դիրեկտորի գուերտեպա պիրտապեր է թերշի մոգեսանովիտ, մատլովա դկոյն դրոյստույս, համնեատ կմաղոպելի խարդ դկոյնց դա օրգանիսացիս ծայուրեպիս, դղեմանդել Շեխվադրի, դղեմանդել Եկորումեքի սամինիստրոս խրիդար, բադոնի մինիստրիս խրիդար, ռոմ ամսակի թեպսե, ռոմ էլ ծիխո շեխորետրիսոս կաժղերեբուլի, չասապամիսի ռիագիր էպա, տասազ սխադասխո սամուշավով։ Չուպեպի ծիքն է բարոմ էլ ասատկոտ ինիցիրեպուլի ու ասոցիացիս մի է, դա ես արես մուդմի պրոցեսի, սու ասատկոտ գավում ջոբեսեմիս պրոցեսի, դա ամշեղոդրիսաց արձիկով է, չվանի մոլոդին է բիլղացակվելա Հայնի ազրետ ուղելազ է պրոբլեմ ուրի սակիտխեմ, գարդայիմ սակիտխեմիս առազեց չույն ժուրնալիստիս կանաց մովիս մին էտ ռազեց տղես միմ դինարով դամս ճելովա մաչորիստ ենդերեմի կարտուլի պրոդուկցիս պրեպերենց պրոբլեմատուրի սագիտխեպին ու ագալիտատ պինանսերվեց նով էքսպորտ ինպորտիս ասետքոտ առասախարբի էլով բալանսի ռոմելից ասետքոտ չույնց ադգլոբրի պրոդուկցի սասարգելոտ առարիս, թումցա արիս ասետքոտ գարգովուլի պրոբլեմատուրի սագիտխեպի դա գամոցոյովի, ռոմելից ծլիտանց լավ դեին չենց տավս, թունդաց ես ախալի ռեգուլացիևի, ռոմելից ամբողոց լեպից գանալուբաշի, առայրդի ռեգուլացիը կխտեպա, դոյավոտել ռեյալուբաշի, դա սորետ չույնի մոսազրելուբից թունդացիս ռեգուլուրելուբից սեգավոլին շեպասեպասը նակավշիրեպիտ թուրամոլուդին է բիր աշետոքս մոգցեմ սարացըք ձելոդիան պերիոցի կոնգրետուլի ռեգուլացիա բիզնեսիստույս տեղանդել շեխոդրադեց սավաճրո կսելեմի ծարմոտգենիլեմի, դա մատ պիրդապիր ամ մոգլեպելիոտ չուկը շեղում ծիկտած կաղիտոյմի զոգմա զոգի կավիտա բազրիտան, զոգմա շիրամցիրա մաղազիրի պիսրավունդենովա դասակվեմ ազիտ է զոգադա ծոցիալու պոնձ է սակարտովոշ։ Դղես կահացնես մինիստր սրելուր է դես պրոբլեմը առատ շեքուն ադակրայի տեպիս ախանցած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 ա կարգովլի արգումենտացիա, ալբատ ես արգումենտացիա իղո տիտոն ամրեգուլացիս միղեպիս թավից, ռոմ մակսիմալուրը դայիցուան ամար ռեգուլացիիտ մոնխվարեբելի ռատգան ասետքվատ թավի սուպլատ բինեպիտան արունակավում ասախունդա ասեշ եմ տեկ ես էրդի սոցիալ ուզեմի մուլի արգումենտացիա, թումցաղա եսեց կարգողոցիլա դասացվլելիա, եսեց ասկոտ գծելոդյան պերիոտչի։ Համուսացույլը թու հա մոլուդին իշեից լեպ այխոս ամշում տխովաշի բիզնեսիս կուտխիտ, էկոնոմիկ ուրի կատվորեպիտ ասև է մոնսում մոնխարովիս կուտխիտ։ Կասեք է բիա։ Կարդա ամ պրոբլեմիս ասողկատատ կեգմավ տրոմ մոմալոշի կիտավ
თქმა უნდა, გეგმავთ შეხვედრას, თუმცა სანამ შემდეგი შეხვედრა იქნება მინისტრთან, ალბათ მანამდე იქნება უფრო მოადგილეების და სხვა დაინტერესებულ მხარეებთან შეხვედრა გამომდენ იქნება, რომ დღესაც შეხვედრაზე იყო ისეთი ტექნიკური ხასიათის კითხვები და ასე ვთქვათ დასაზუსტებელი, რომელიც ესეთი ტიპის შეხვედრაზე არ შეიძლება ვერ გადაწყდეს და უფრო ეს სამუშაო ფორმატებში შესაძლებელია მათი გადაწყვეტა. რა თქმა უნდა, ამ სამუშაო ფორმატებს აქამდეც და აქტიურად იყენებს ასოციაცია და მომავალშიც გამოიყენებს. გასაგებია, ძალიან დიდი. თუმცა გვექნება გარკვეული შემაჯამებელი, რა თქმა უნდა, როგორც ასე ვთქვათ დიალოგის რეჟიმში შემაჯამებელი შეხვედრები, სადაც უკვე თუ რომელიმე საკითხი არ გადაწყდება, ვერ იქნება მიღებული კონსენსუსი, ამის უკვე დაყენება და ასე ვთქვათ სხვა გზის წასვლა მოიწევს. გასაგებია, ძალიან დიდი მადლობა. ლაშა ლაბაძე, დამსაქმებელთა ასოციაციის აღმასრულებელი დირექტორი გახლდათ ჩვენი სტუმარი, საუბრობდით შეხვედრაზე, რომელიც დღეს ასოციაციის წევრებსა და ეკონომიკის მინისტრს შორის გაიმართა.